Կերամա Մարացի ընկերության նորաբաց խանութ սրահ։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ 8-ամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, Կերամա Մարացի ամենամեծ խանութ սրահը Դավիթ անհախտի 6-ում։ Հանդիսատես սիրելի հյուրեր, Շանթի եթերում վիտամին ակումբն է, ինչպես է ձեր տրամադրությունը։ Շատ ուրախ ենք, այդպես էլ պետք է լինի, որտեղ առջևում արձակուրդներ են, այսինքն ավելի շուտ արդեն սկսել են արձակուրդները, ինձ թվում է այստեղ նաև ունենք արտասահմանից եկած հայեր, ունենք։ Այո, yes, of course։ Շատ ուրախ ենք, որ դուք Հայաստանում եք, այսօր ձեզ շատ անմոռանալի եւ հաճելի երեկո ենք նվիրելու, որտեղ ունենք հաճելի եւ անմոռանալի հյուրեր։ Մինչեւ հյուրերին ներկայացնեմ Արմանին, դիմավորեք Արման։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Բարի երեկո Արման։ Ես միանգամից ներկայացնեմ անապաղ մեր շատ սիրված, հարգված հյուրերին։ Սպորտաձև որ ներկայացնելու եմ, շատ ես լսել այդ սպորտաձևի մասին, ռուսերեն է շատ հայտնի, բայի բիսպրավիլ կոչվում է։ Այրեն մարտեր առանց կանոնների, ծափարեք տղաներին, ես ներկայացնեմ նրանց Հայկ Ղուկասյան, Ֆեդերացիայի նախագահ, բարի երեկո։ Արմեն Նիկողոսյան, փոխնախագահ, Դավիթ Խաչատրյան, Պրոֆ FC վարկածով աշխարհի չեմպիոն։ Պրո FC վարկածով աշխարհի չեմպիոն։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Հայկ, ինչպես եք։ Առաջվա պես ուժեղ։ Առաջվա պես ուժեղ, իսկ լավ եք։ Առաջվա պես ուժեղ։ Առաջվա պես ուժեղ։ Ուժեղ ենք, լավ ենք։ Դուք նախագահ եք ֆեդերացիայի։ Կանոնավոր եք ընտրվել, օրենքներով ամեն ձև։ Ոչ։ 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 Արդար անց է փաստորեն։ Այո։ Հայկ ջան, միշտ ասենք դիտել ենք կամ լսել ենք, որ սա մարտատեսակ է, որը չունի կանոններ եւ այլն, իրոք չունի կանոններ, թե ոնց է։ Դա ժամանակին էր, որ չուներ կանոններ, իսկ այսօր կա կանոններ, կա մրցավար, կա ժամանակ, կա կանոններ։ Արգելվող շատ կանոններ կան, որոնք մարզիկի կյանքին վտանգ են հասցնում, դրա համար այսօր դուրս են բերել արգելվող հնարքները, որպեսզի մարզիկի առողջությանը վտանգ չհասցվի եւ մի մարզիկ ունենա հնարավորություն 10-ից 20-ից ավելին մենամարտեր անցկացնի եւ ձեռք բերի մեծ երկրպագուների բանակ։ Շատ լավ, իսկ գիտեմ, որ յուրահատկությունը այս սպորտի այն է, որ տարբեր սպորտաձևեր ներկայացնող։ Այո, բոլոր սպորտաձևերը միասին համակցված մի մարզաձև է, հիմա ընդհանուր մենամարտեր են կոչվում, չի թույլատրվում նույնիսկ մի քանի պետություններում ասել մարտեր առանց կանոնների, քանի որ բոլորը գիտեն, թե դա կանոններ գոյություն չունեն, խուսափում են մասնակցել այդ մրցաշարերին, եթե անվանումը լսում են։ Դրա համար հիմա տարբեր սպորտաձևերը միացնում են այդ, օրինակ լինում է, որ մի անկյունում կարատեիստ է լինում, մյուս անկյունում լողորդ։ Ես դա կարող եմ ասել, որ ժամանակին էր այդպես, որ մի անկյունում, ասենք ըմբիշեր կամ մի անկյունում բռնցքամարտիկ էր, բայց այսօր եւ ըմբիշը լավ բռնցքամարտում է, բռնցքամարտիկն էլ լավ ըմշամարտ։ Լավ լողորդ է։ Այո։ Շախմատիստները կարան գան իրար հետ, տենց մրցեն։ Ոչ, շախմատիստները չեն կարող գալ։ Դες հիմա կանոնները որ դուս եկել, այդ կանոններով արդեն։ Չէ, շախմատիստը շախմատիստի հետ։ Որ ներվայնանան կգան, խի չեն գա։ Այս ուժեղ շախմատիստ ձիերով գան իրար հետ։ Հա կարան գան իրոք, քարերով խփեն դիմացնի գլխին։ Սկզբից սևով, հետո սպիտակներով։ Մեկա մի օքեյ։
Գարանտ։ Մենք ունենք չեմպիոն այստեղ դահլիճում նստած, բարձր ծափարեք, խնդրում եմ։ Դավիթ Խաչատրյան։ Դավիթ ջան, որն է քո սպորտաձևը։ Ջուջիցու։ Ջուջիցու։ Ում ես վերջում ծեծել, ինչ սպորտաձև։ Ում ես ջուջիցու։ Ում ես ջուջիցու։ Ջյուդոիստ։ Ում։ Ջյուդոիստ։ Ջյուդոիստն շատ է տարբերվում ջուջիցուն եւ ջյուդոն։ Այո։ Դեպի օգուտ ջուջիցուին։ Բարձը։ Իօգուտ ինձ։ Իսկ ջուջիցուից մեզ կպատմես։ Այս բառը ամեն անգամ ասելուց յուրահատուկ էներգիա է գալիս։ Ջյուջիցու մարզաձևից է ծնունդ առել հենց ձյուդո մարզաձևը, ջյուջիցու մարզաձևում կան հարվածներ, ձյուդո մարզաձևում ոչ։ Ջյուջիցու մարզաձևը սիրողական մարզաձև է, իսկ ձյուդո մարզաձևը օլիմպիական մարզաձև է, այսպես ասեմ։ Ոչ օլիմպիական է ջյուջիցու։ Ջյուջիցում կա հարվածներ։ Ջյուջիցու մարզաձևից դուրս են եկել մի շարք մարզաձևեր։ Դրանցից մեկը կոչվում է գրեփլինգ, այսինքն բռնվածք, մյուսը կոչվում է ձյուդո մարզաձև, հիմնականում ամշամարտային բոլոր մարզաձևերը ծնունդ են ունեցել ջյուջիցու մարզաձևից։ Չէ, որ ասում եք ջյուջիցոից է ստեղծվել ձյուդոն, ջյուջիցոյում խփել կա ձյուդոյում չէ, իսկ այդ ոնց որ ստեղծել են այդ մարզաձևը ջյուջիցոիստները, որ խփեն իրան չխփեն։ Այո։ Զբաղվեն։ Ստեղծենք մի հոգի, որ ասենք էսա, դու չես խփում, մենք խփում ենք։ Չէ՞, ու կհանգրում են։ Չէ՞, ու հիմա ես հասկացա, դու դիմացինդ քանի որ իրավունք չունի խփի, իրան տենց են սորացել ձյուդո։ Դու ինչքան ուզեց ծեծել ես իրան։ Այո։ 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 Ուրախ կար, այո։ Բրավո։ Սա մարտեր առանց կանոնների, ինձ թվում է նորմալ է, ոչ մի խախտում չի արել։ Մենք ձեզ ասում ենք շնորհակալություն, խնդրում եմ որպեսզի գոտիները ցուցադրեք մարդիկ տեսնեն։ Ծափարում ենք բարձր մեր չեմպիոնին եւ ֆեդերացիային։ Բրավո։ Հպարտ ենք ձեզ համար, որովհետեւ երբ որ դուք առանց կանոնների սպորտաձև ընտրելու համար շատ ճիշտ երկրում եք ապրում, էլի։ Շատ բնականon դա մեզ մոտ կարող է ստացվել։ Հեշտ, այո։ Հեշտ, բայց չենք դերագնահատում, մեկ է ծափարում ենք։ Բրավո։ Շնորհակալություն մեր հյուրերին։ Անցնում ենք առաջ, շատ հետաքրքիր հյուր ունենք այսօր։ Մեզ մոտ Չիտայի հայ համայնքի նախագահն է, բարի երեկո Վլադիմիր Մարկոսյան։ Շատ երկար սպասված հյուր։ Շատ երկար սպասված հյուր։ Պարոն Մարկոսյան, երբ որ մենք իմացանք, որ Չիտայի հայ համայնքի նախագահն է այստեղ, դե այդքան Չիտայի հայ ասում են։ Չիտայի հայ։ Այո, ասում եմ։ Չիտայի հայ, չէ՞։ Չիտայի հայերի գործունեության հետ այդքան ծանոթ չենք։ Ասում եմ, բայց ճիշտ է տենց ասելը։ Իհարկե ճիշտ է։ Չիտայի հայ։ Շատ ուզեցանք ձեզ հրավիրենք, որպեսզի մի քիչ ծանոթանանք ինչով են զբաղվում հայերը Չիտայում։ Տարբեր տեղեր լսել ենք, օրինակ, հայերը այստեղ զբաղվում են ասֆալտի գործով, այնտեղ Սոմալիում գիտենք ինչ են անում, Նիգերիայում գիտենք, Չիտայում չգիտենք։ Ինչով են զբաղվում ամենաշատը հայերը Չիտայում։ Դե հայը ամենտեղ նույն բանով է զբաղվում։ Նույն ասֆալտն էլ կա, շինարարությունն էլ կա, առևտուրն էլ է։ Հայը Աֆրիկայում էլ է հայ։ Ներողություն։ Հայը Աֆրիկայում էլ է հայ։ Հայը Աֆրիկայում էլ է հայ, չէ՞։ Բայց այն փոսով ասֆալտներն է, մեր հայկական տենց։ Հա, լավ հավեսով փոսեր կա։ Դա կարևոր է։ Լավ, շատ հայ կա Չիտայում։ Նո, համեմատաբար։ Համեմատաբար 5000 հոգի ունենք։ Մի 5000 հոգի։ Այո։ Իսկ կոնկրետ հենց համայնքի նախագահ, որպես հայ համայնքի նախագահ, ինչ է կազմակերպում համայնքը, ինչով են զբաղվում հայերը, գալիս են համայնք, ինչ են անում։ Դե մենք ունենք Կիրակնորիա դպրոց, ունենք բարի խումբ։ Այսինքն ամբողջ շաբաթ դպրոց չեն գնում երեխեքը, Կիրակի գալիս են դպրոց։ Այո։ Այո։ Ամբողջ շաբաթը ասֆալտ են փռում, Կիրակի օրն Կիրակի մաքուր սիրուն կոկիկ գալիս են երեխեքը դպրոց։ Գալիս է սովորում են ասֆալտ ոնց փռան։ Մենք քիչ ենք, բայց մեզ ասֆալտ անող են ասում, արդեն։ Ամեն ինչը գալիս է հանգում է ասֆալտին, ինչպես։ Դուք ինչով եք զբաղվում։ Ես իրանց ղեկավարում եմ։ Դուք իրանց ղեկավարում եք։ Իսկ որ դուրս գանք դիմացը կատոկ է կանգնած հիմա։ Բայց գոլդ համարները։ Որ հասկանում ենք, այ ասոտի։ Բրաբուս։
Լավ, շատ գրավեց ինձ չի տան, իրոք։ Լավ, անցնում ենք մեր հաջորդ էջին, մեզ մոտ ավանդական մուլտիվիտամինները չեն այսօր բացում, հաղորդում այսօր մեզ մոտ բացում են 10 վայրկյանները, Պոնչ, Վան եւ Գրիգ, ձեր բարձր ծափարցիները։ Տիկ-տակ, տիկ-տակ, տիկ-տակ։ Բարի երեկո վիտամինա, բարի երեկո։ Վեում են Պոնչը, Վանը ու Գրիգը։ Բարիցուները ժողովուրդ։ Վեում են Պոնչը, Գրիգը ու Վանը, մենք ներկայացնում ենք իրավիճակներ, որից հետո ներկայացնում ենք, թե ինչ է տեղի ունեցել այդ իրավիճակներից 10 վայրկյան առաջ։ Ապրես Ազիզ ջան, եւ այսպես առաջին 10 վայրկյանը դեպք շուկայում։ Դեպիլի տեղես դրեիս, կարող եք իդեր չեմ հասկանում, ես քեզանից քաղցր կարմիր ձմերուկ եմ ուզում, դու ինչ ես տալիս, այ լող, կարող եք իդես դեպիլ եմ։ Որ տենց օրեմ դեպիլ ես հաստատ։ Դեպիլ չէ։ Դեպիլ ես։ Սեն դեպիլ չէ։ Դեպիլ ես ուրեմ։ 10 վայրկյան առաջ։ Բարև ձեզ։ Բարև։ Ինձ մի հատ քաղցր ու կարմիր ձմերուկ տվեք։ Հեսա տամ։ Ես քեզանից կարմիր եմ ուզում, դու կանաչ ես տալիս, դեպիլի տեղես դրեիս։ Հաջորդ 10 վայրկյանը դեպք Վարդավառի օրը։ Ես ինչ ձև ես ջրում էի հոգեկան։ Բայց նորմալ է։ Բայց նորմալ է ջրել եմ ես։ Ինչ հասկացանք Վարդավառը, բայց դες ջրում են այդ դեպին։ Նորմալ ջրել եմ ուխտի տեղես դրեք ակին ջրել եմ ես։ Նորմալ ջրել։ Մենք սիրուն աղջիկ եմ նորմալ մինաճորնի, ինձ միշտ ջրում են, գիտեմ ոնց են ջրում։ Նորմալ ջրել եմ մորքուջը, նորմալ ջրել եմ, նորմալ ջրել եմ, նորմալ ջրել եմ, նորմալ ջրել եմ, նորմալ ջրել եմ։ 10 վայրկյան առաջ։ Քուրիկ ջան, Վարդևորը շնորհավոր։ Այդ դեպիլ ես ձև ես ջրում։ Նորմալ ջրում եմ։ Նորմալ ջրել եմ։ Հաջորդ 10 վայրկյանը դեպք տանը։ Այ մամա ջան, սանք են գարաժն անդե, մեբելը գարաժն ա, տատին զակատների չծես գարաժ, տեղ չկա այդ գարաժը, ասում ես գարաժը բաց։ Ասում եմ գարաժը բաց։ Այ մամ ջան, տոնածառն է, ձմերը պապանա տարե գարաժ, վապշե տեղ չկա, ավտոն է դնի, վապշե ասեղ գցելու տեղ չկա։ Ասում եմ գարաժը բաց։ 10 վայրկյան առաջ։ Բալես գարաժը բաց նյամ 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 նյամ։ Գարաժը բաց նյամ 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 նյամ։ Սանկեն եմ դեակ։ Հաջորդ 10 վայրկյանը։ Ոնց որ առավոտը շուտ զարթնամ, հիշամ, որ են ռազմիկ ձան պարտքա, դանակը վեգալամ նավսյակի ասիմ կարող այդ փողերը չտա, տենց գնացիմ մոտ ասիմ, հետո ասիմ փողերը տալիս ես, ասես չէ, դանակով, մտավ տենց, տենց վերջը բախա դուս եկա ասեցի, որ հետքերս ցրեմ դանակը շպրտի միան, տենց վազեցի ապահով տեղ, գոմ, մտա տենց գոմը մնացի ապահով սաղ գիշեր։ 10 վայրկյան առաջ։ Ընկեր Վարդանյան, ես քննությանը պատրաստ չեմ։ Բա երեք ինչ էիր անում, տղա ջան։ Առավոտը զարթնամ, հիշամ է ռազմիկ ձան պատրաստ։ Հաջորդ 10 վայրկյանը դեպք Բաքում։ Առյուծը ոնց կարա խոսա, դու ապուշ չես իե։ Ասում եմ խորացել ես ախպետ։ Դու ես խորացես, ինչեր ես օգտագործում ուղիղ այդ փդելա։ Առյուծը ոնց կարա խոսա։ Արա ախպե խոսում։ Արա առյուծը ոնց կարա խոսա, այնի ու մարդ չի արա, այնի կենթանի արա, ոնց կխոսա։ Արա իմ արև պապա արև թե կարա առյուծը խոսա։ 10 վայրկյան առաջ։ Իմը ծվեց ես վերջի անեկդոտ, ասում ես առյուծը արջին ասում։ Առյուծը ոնց կարա խոսա, այդ տղա ինչ ես խոսում։ Հաջորդ 10 վայրկյանը դեպք տանը։ Այսա մի հատ լուր են գրում, սաղ ինտերնետը տարաքում այսա մի րոպե, սա խառնում ենք։ Հենրիկ Մխիթարյանը տեղափոխվում է Լիվերպուլ։
Всё, խառնվավ, իմը սա խառնվել են։ Հեսա մի հատ է վապշ ենք խառնում, Հենիկ Մխիթարյանը տեղափոխվում է Բարսելոնա, всё, Facebook բան սաղ էս լուրնա, սա խառնվել է, всё, սաղ տոշնի խառնեցինք։ 10 վայրկյան առաջ։ Հենո ջան։ Հա մամ։ Արի հաց ուտենք։ Էսա գայս։ Էսա մի հատ բուրգեր եմ սա։ Հաջորդ 10 վայրկյանը դեպք Բաքում։ Սակո ջան, ես վերջերս մի տեսակ ես ինձ բարևում ընկեր։ Հալը ախպեր չէ, ցավատ։ Ինչը չէ ախպեր, կարող ես չեմ զգում։ Մի շենքի տղա ենք, ասենք միշտ ուրիշ ձև ենք բարև, ես վերջերս մի քիչ ուրիշ ձև ես սկսե բարև։ Չէ, ախպեր։ Ինչը չէ, ապեր, նեղացնում ես ճշտով։ Եթե տենց է, արի էլ չբարևենք իրար։ 10 վայրկյան առաջ։ Բարև ախպեր ջան։ Բարև ախպեր։ Սարա սափ չեն վերջերս ուրիշ ձև։ Հաջորդ 10 վայրկյանը դեպք Ծովափին։ Անունից գրածավր են արա։ Ասում եմ իմ տեղն է, ես ստե պլյաժում զագար եմ ընդունում։ Որտեղ կուզեմ ընդեղ զագար կանեմ։ Ասում եմ ես եմ ստե ընդունում։ Արևը օբշա, ու ես որտեղ կուզեմ ընդեղ զագար կանեմ։ Չես կարա ստե զագարը, չես կարա, չես կարա։ Տաս վարկյան առաջ։ Ես մեծ զագար անենք։ Ախպեր ինչ ես տանում։ Զագար եմ անում։ Մեծի տեղն է։ Անունից գրած։ Հաջորդ 10 վայրկյանը դեպք փողոցում։ Ես թողցերս լողտի, թող ասում եմ ձերքսի, հիմար զգնում եմ տուն եմ գնում, թող ձերքս մամ, պապ։ 10 վայրկյան առաջ։ Օրես սիշ ծիտա։ Թող ձերս լողտի։ Եվ վերջին շատ տարօրինակ 10 վայրկյանը տիպիկ վրացական 10 վայրկյան։ Չնա խաչապուր երցից խմալ երցուց խոտքի չաու ռիթմի են ոցխոն թոլոմի։ Ես թոտ բանի, չուբերիկի սակաշվիլի թոտ դելեմի։ Վասամա Չիրիկի թոխան մամի։ Կամի բաթումի։ Աթի ծամի թատխ է։ Չոպը խաչապուրի թեմի թատխ։ Շնորհակալություն վիտամին ակումբ, այսքան են 10 վայրկյաններ պոնջ գրիգվան վիտամին ակումբ։ Շնորհակալություն տղաներին, իսկ մենք շարունակում ենք հաջորդ համարը պատկերացրեք քաղաքի կենտրոնում գտնվող շատ գլամուրային մի վարսավիրանոցից, շատ գլամուրային մի վարսավիր տեղափոխվել է Բանգլադեշ։ Եվ այսպես դիմավորեք Արմուշ եւ Վաչե։ Ես իշտ հաղամաս այս Բանգլադեշ Ես կան վաղտ աստեղի մի հատ պարյալդշնի տղա չմտավ ասի, ասենք ուզում եմ բակերս սուր թրաշ եմ ասենք մազերս միլորով կանեմ գոֆրե անեմ վերջով սաղսանդար շաբուլուն նիման գալցին ասում են մի հատ մազերս ակուրատնի կտրի կանտով կես է դզի ես իշտ հաղամասա Mario Lapă! Barev dăbăr! Ești țancanag! Es mazris cogărea acurat nicădriba, cantov că se dăze! Ești pe si original țancuțun! Naturice! Ești pe se zveci!
Բարև։ Աննտին շաբը։ Որ ասեմ սմբոկը հավատաս։ Նայած է։ Անունս Կարեն է, բայց իմ մտերիմներ ինձ ասում են Կարա։ Կարաձա։ Մի քիչ ուղղակի վրազի մեջ եմ էլի, նես արագի մեջ որ կդրես, ակուրատնի մեջ չենք ընկնի պրոպկի մեջ։ Դե նստեմ։ Նստեմ։ Նստի տեսնամ ինչ եմ անում։ Այսիշ գժոտ մազերա։ Այսիշ գժական մազերա, այսիշ մացիրալա ես կմերնեմ։ Լավ նա, նատուրի։ Հա, դաժե ես մացիրալից մի հատ թում բան կուզեի։ Լավ ես իջրես խոսում, ուստա կարա։ Բան արելի ակուրատնի մեջ կդրի, մեկ էլ բախտս գծերով զեյթուն։ Լավ, ես հասկացա ինչ պետք է անենք։ Ուրեմն այ ինչ ենք անում։ Բակերը ցենց երկար թողում ենք, տակից մանժետ եմ կարում։ Ես ականջիտ ու բակիտ մոտ ես արանքը, առանջվի կոճակներ եմ կարում։ Մեկ էլ գիտես ինչ։ Արի մազերդ, հարթուկ ենք։ Հարթուկ ենք։ Հարթուկ, խիչ ճամարտվել է ձյաց։ Թազամոդ այ պնդուկ։ Դելը որ հարթուկ ես գոնե գծով կհարթուկ ես էլի, որտև շլվարս էլ է գծով հարթուկած, նասկիներս է, կոշիկներս է։ Հաղավ, դե մի քիչ պատմի քո մասին ընկույզ։ Դե ես միշտ ուզեցել եմ արվեստին մոտիկ լնեմ, դրա համար եմ երես կոշիկի բուտկեն, դրել ենք թատերականի դեմը։ Ապրես։ Այդ այլի ձյաժան։ Լսիլա զվեր, ես նեիտ մազերը խիչ ես էպիլյացիա անում։ Կարող է գիտես դեմքս կնգավոտ է։ Բայց ով տես բան ասեց։ Ես է կացով կիշտ եմ դեմքիտ։ Էպիլացիան որն է արա, ես նորմալ թեյլով հանում եմ։ Դո գիժես զվերև արև։ Լսիլա, մատ առաջարկ, իսկ ուզես մազերդ խուճուճ անենք։ Բայց ոնց։ Նա այսքան տեղը թրաշում ենք, չէ, այս դոշիտ պարթամ խուճուշները շիթիլ ենք անում կաչալի։ Որ ես իչր ես խոսում, ես կարգին տղա եմ։ Ոչ, այ որ թողեր ունքերդ հանեի, այդ ժամանակ նոր կարգին տղա կլիներ։ Հանա, որ ես քեզի պալի տարի։ Այսինքն։ Դու ուզես մի տեսակ ես խոսում, ես քեզի պալի տարի, դու աշկիս բանն ես արայ։ Ինչ։ Գել։ Էդ որնա։ Դե գոլիկ էլի։ Իմ արավ չեմ հասկամ, ես տենց բաների հետ կապ չունեմ։ Դե գամու բոյ էլի։ Ես տենց բաների հետ կապ չունեմ։ Խես ես խոսում, խես վասմիրի տլնում։ Ես ինձ վասմիրիտ եմ լնում։ Ես ինձ ով ասենց ման խոսած, դու սխալ ես հասկացել ինձ։ Որելը ոշում չգիտեմ ձյազ, թապով կդրի հլնեմ էլի։ Էսը չեղավ, ներվայնացար մազերը ջղաձգվեց։ Այս պայմաններում ես չեմ կարա աշխատեմ, հիմա քեզ հանգստանալ ապետ, ներվերդ պետք է հանգստանա։ Արի գիտես ինչ անենք, բլթակներդ մասաժ անեմ, որ մի քիչ հանգստանաս։ Գիտես չէ բլթակների ինչ հիվանդություններ աբոժո։ Ոնց։ Դու տեղյակ չես բլթակաբուժությունից։ Լավ դուժե բլթսնում ես ձյաց։ Լավ մի քիչ առաջ գնա։ Առաջ գնամ։ Հա։ Օրես ինչ ես անում։ Կանտով կետ եմ դզում նա յուրա հասել։ Քեզ ու չեմ դզել։ Բայց մեկը ես քեզի բալիտ եմ արել, դու ունեց աղջկա վարի ես խոսում։ Լավ, ես կպատմեմ իմ մասին։ Ես կպատմեմ Կարիչկայի լեգենդը։ Ես էլ քեզ նման
փոքր հասակում չարաճիճի տղա էի։ Աղջիկներին ներվայնացնում էի, մազերը քաշում էի։ Կարգին տղա էր էլի։ Հա, յուկաները բարձրացնում էի։ Մեր բակում մի հատ Աննա կար, դրա մազերը շատ էի քաշում։ Մի օր ներվայնացա, վիզս գծեց ու կյանքս փոխվեց։ Ես դարձա նրա նման։ Հիմա ինձ մի հաղթանդամ տղամարդ է պետք, որ ես վիզս գծի, որ ես վերադառնամ իմ նախկին կյանքին։ Կարող եմ այդ գծես կյանք։ Grill Express KTM ավանդական խորոված եւ ամերիկյան գրիլներ կարող եք պատվիրել նաեւ on-line։ Ընտրեք հավի, ձկան կամ մսային ցանկացած գրիլներ եւ պատվիրեք։ Արդեն շատերի կողմից սիրված յուրօրինակ համով գրիլները ձեր ճաշկերույթը կդարձնեն անմոռաց։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաեւ պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Grill Express դուք պատվիրեք, իսկ մենք սիրով կրակենք։ Շնորհակալություն տղաներին, կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Մեր հաղորդման գործընկեր Fastnet-ը հայտարարում է. արագ եւ մատչելի ինտերնետն այլևս խնդիր չէ։ Զանգարեք 54 73 20 եւ ձեռք բերեք գերարագ ինտերնետ սկսած 5000 դրամից։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։ Շնորհակալություն, շարունակում ենք, հաջորդը բեմ եմ ուզում հրավիրել Գորին իրական նկարներով։ Բարև ձեզ, բարի երեկո բոլորին, մեր հեռուստադիտողները մեզ ուղարկել են իրական լուսանկարներ, որոնց ես շնորհակալություն եմ հայտնում եւ եկեք դիտենք միասին։ Առաջինը մեզ մոտ քյաբաբ ջինսեր։ Կներեք ձեր քյաբաբ ջինսերի հետ ծիծակ կոշիկներ դնենք, կեչուպ մայոնեզով թե առանց։ Հաջորդը Xerox էժան որակով, կարևորը տնական։ Xerox-ի տնականը որն է, տապճկեքով է, խալոթով ու բիգուձիներով։ Հաջորդը երաժշտական գործիքների նորոգում, թավջութակ, դհոլ եւ զոնցիկ։ Երախուս տվել եմ դաշնամուրի, մեծանա կարող է դաշնակար դառնա։ Ես էլ երախուս տվեցի զոնցիկի, մեծանա կարող է անձրև գա։ Հաջորդը տեսնենք։ Apple կոշիկներ։ Ինձ թվում է Apple չի, Apple-է նախ, Apple կոշիկները 1976 թվականին Steve Jobs-ն է հորինել այս կոշիկները։ Հաջորդը Խան 8 ռուսերեն։ Ուղարկողը նշել Ուղարկողը նշել էր, որ այս Խան 8-ը Տավուշի մարզում է։ Ես առաջարկում եմ նույնի Երևանյան տարբերակը բացենք Սուպերմարկետ։ Հաջորդը վաճառվում է աղջիկ կիսատ մանեկեն։ Ինձ հետաքրքրում է աղջկա որ կեսը։ Այս երևեն տարբերակն է, որ տղա մանեկենը իր կեսին է ման գալի, չգիտեմ։ Հաջորդը Մոխրոտիկները կմաքրեն ձեր բնակարանները, օֆիսային տարածքները եւ նորակառույց շենքերը։ Ովքեր են այդ մոխրոտիկները։ Հաջորդ նկարը ես չեմ կարող բարձրաձայն կարդալ, բայց դուք կարող եք կարդալ։ Իրականում Երևանում կա սենց ցուցանակ։ Հաջորդը Ես են որ գլուխ են գովում, ասում են մաշնես ծիտիկա, ծիտա, թրեք անգնելա գարաժում, կախովի ավտոտնակա, չգիտեմ, հաջորդը, սուպեր պապիկ տաքսի, պապիկը սեն սուպերմենի նման, հրկում է կլենտներին իրա, չգիտեմ, հաջորդը, վաճարկ ինչ-որ անունով ունիտազներ են վաճարում, օրը սկսվում է ոչ թե սուրճով, այլ Ինձ թվում է ամեն դեպքում սուրճ, հետո նոր, կամ գարեջուր, հետո նոր, հաջորդը, տուալետ է 2 կիլոմետրից,
Էլում ա պետք։ 20 մետրից հասկանում ես, որ էլ պետք չի քեզ։ Հաջորդը։ Կոշիկի վերակենդանացում։ Դենց հոսանք են տալի կոշիկին ներսը, վերակենդանացնում են, տերն էլ դուրսը անհանգստանում է, տենաս վերակենդանացրեցին, թե չէ։ Դուրս է գալիս, կներեք, ձեր կոշիկը։ Բժիշկ ջան ինչ էր, շատ էր նույն նասկիից հագել։ Այսքան էին այսօրվա նկարները, եթե դուք էլ ունեք այսպիսի զվարճալի նկարներ, ուղարկեք։ Շնորհակալություն Գորին, խնդալու նկարների եւ մեկնաբանությունների համար, իսկ մենք շարունակում ենք մեր ելույթը, պատկերացրեք այսպիսի մի կլասիկ իրավիճակ, Դոնը եւ նրա թիկնապահը։ Պլաշ, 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 ստեյ եմ արա, պլաշ, ներքև, միկրոֆոնըտ միացրա պլաշ, հա շեֆ, պլաշ, ուրա իմ սիրած կենթանին, ստե եմ շեֆ, դու չէ արա այն մյուս կենթանին, մյուս սիրած կենթանին, ուրա պլաշ, բդոն, հա բդոն, վախ, իմ բադիկ, իմ բդո, այ, պլաշ, ես արդեն 40 տարի է ինչ չեմ քայլում, ու մենք 40 տարի է իրար հետ ենք, ես անընդհատ ուզում էի քո հետ մի հատ բան անեի, բայց չեմ կարացել, միշտ չեմ կարացել։ ինչ շեֆ, ես 40 տարի կեզ ենթարկվում եմ, հետ է կանեմ, պրոբլեմ չկա, հիմա, հև, դե ասովը, ովա դե ասա, դու ես շեֆ, Ջան, դու մի անգամից մի իմացի։ 40 տարի սրան եմ սպասել, մի քիչ երկարացրա գոնեմ, քիչ խաղա հետոսի։ Ովա։ Շուշի Քարքուր դու ես։ Չէ, Շուշի Քարքուրը չի։ Միրուն Հարսիկ դու ես։ Չէ, Միրուն Հարսիկն է չի։ Ովա, դեսա։ Պաբլո Մորաքուր դու ես։ Չէ, Պաբլո Մորքուրն է չի, ովա դեսա։ դու ես շեֆ, Այո, ես եմ ապրես։ Դե լավ, անցանք մեր գործերին, ինչ կա գործերից ու լասա։ անցան գործերին շեֆ, մենք շաբաթ չունենք, կիրակի չունենք, աշխատել ենք 40 տարի։ Շեֆ ջան, 6 ամիս առաջ դու ինձ ասացիր, որ ես պետք է գտնեմ Էնգեադոն, որ խուժանաբար մեզնից գողացել էր $1 միլիոն, որ մենք հալալ քրտինքով գողացել էինք ուրիշից։ Այո, գտել եմ դրան։ Բերս թե դրան։ Բերեմ ստե։ Գտել ես բերս թե դրան։ Բերեմ մի հատ հանգստանա։ Ոնց թե։ Գտել ես դրան, հələ բերել է, տնանք դուբա որ մեզնից գողան։ Արիստե։ Հա։ Արիստե։ Արի առաջնգի արա, արիստե արա։ Առաջնգի։ Դավայ։ Նստի արա։ Ինչ խմես։ Կոֆե։ Հեսա բերեմ այդ տախա։
Լսի այդ տավար։ Ասա շեֆ։ Քո հետ չեմ պլաշ, են մյուս տավարի հետ եմ։ Լսի այդ տավար, ուրա փողերը մեր։ Չեմ ասի։ Ոնց չես ասի։ Տենց չեմ ասի։ Չես ասի։ Չէ։ Պլաշ, պիստոլետը դի գլխին։ Դե ասա։ Չեմ ասի։ Պլաշը տենց չէ, մի հատ վեկալ դուրիշ ձև դի գլխին։ Այ տենց, ընգնում ա պլաշ, հլը վեկալ դու տաղուն մի հատ, արա։ Դաս, ես կանեմ դու։ Լավ, մենք քեզ չենք ուզում մի անգամից սպանենք, մենք ուզում ենք քեզ տանջելով սպանենք, ուզում ենք սկզբից քեզ տանջենք։ Տանջենք, որ ասես փողերի տեղը։ Չեմ ասելու մեկ։ Չես ասի։ Ուրեմն նա ինչ ենք անում, ասա պլաշը եղունգները ցես խորը կկդրի, խորը են, որ ցես նիպրիատնի լնում է, միսես մի երկու օրս ցես տահաճ, որ ցես միսը ցես մի քիչ խորն է կդրվում, այդպես կտանջվես, լավ։ Չեմ ասի։ Չեմ ասելու։ Ուրեմն մի բակդ մյուսից կարճ կկդրենք, ցես կուզենաս դզես, ցես կդզես ես մեկը, հետո մյուսը, ցես քաչալանով կհելնես կդառնաս պյատի էլեմենտի մեջի տերտերը։ Մեկը չեմ ասելու։ Չես ասելու։ Չեմ ասելու։ Եթե էլի չասես, մենք կդիմենք մեր ամենաուժեղ զենքին։ Կտանենք քեզ կիրովական ստրիպցիզ, փսիխիկատ կխանգարվի։ Լավ, կասեմ։ Ուրեմն ասում եմ փողերի տեղը։ Դու դες մի անգամից։ Կար այդքան բան էինք պլանավորել սրան տանջելու, արդեն ասում, հա։ Ինչ անեմ հիմա։ Դե ինչ պետք է անես, բան արա այդ։ Ջակուզի մեջի կիսլատան բաստող թոյթ, հա։ Շներին կերակրի։ Կանգա մատը հետ կպցրա։ Քրոջը միել կպցրա։ Ինչ պետք է անենք։ Ասում եմ արդեն։ Բա, շեֆ, տատուն ինչ անեմ, հետ սարքեմ պապի։ Տատուն նորից հետ դարձնեմ պապի։ Ոնց, պապիս ձեր եք տվե։ Ես տես բաների ձեր չեմ տալի ապեր։ Եթե պապուս ձեր եք տվե, ուրեմն տեղը չեմ ասի վապշե փողերի, վսյո։ Արա, պլաշը լմեզ մենակ թո։ Մի հատնից ամն ունես։ Դիարես չի չեր ես խոսում։ Բայց չունես։ Ունեմ։ Ունես, դե ծողվում եմ ձեզ մենակ։ Լսի, հենց հիմա, ասա փողերի տեղը, թե չէ ոտով կիշնեմ բերնիտ։ Դու չես կարա քո ոտերը չի շարժվում։ Արա ասում եմ հենց հիմա ասա, թե չէ ոտով կտամ բերնիտ։ Ասում չես կարա ոտով։ Ասա փողերի տեղը ոտերը չի շարժվում, չես կարա ոտով։ Արա։ Լավ, եթե չես ասում։ Չեմ ասելու։ Պլաշ։ Պլասկա գուպցին բեր տանջի։ Չէ։ Եթե իր ուզում արա, պլասկա գուպցին բեր տանջի։ Չէ։ Այդ են։ Ես ինչ ես անում։ Ոնց ինչ անում։ Տանջում ա քո սիրած պլասկա գուպցուն։ Դավայ այդ են, տանջի դրա սիրած պլասկա գուպցուն։ Այդ են։ Ես դեմդ կտանջի քո պլասկա գուպցուն։ Ես հեռախոսն ալը տեսով ա պլաշ։ Հեռախոսը տազան։ Ծբրի դրան պլաշ։ Դավայ այդ են։ Արա այս հեռախոսը մնացել ա մոտը տարա։ Հեսա։ Ոյ հեսա։ Հեսա։ Հլը ով ա զանգում պլաշ, ով ա զանգում, հլը նայ ով ա զանգում։ Արա փակ համարից ա չեմ ջոգում, սան փակ համարից են զանգում։ Փակ համարից ա։ Փակ համարից շիարը թարսես բրնե, ֆրսրա։ Օրեսրան հետևի անից են զանգում, շեվ։ Ու բաց համարից խոսամ։ Խոսալը տսով ա պլաշ։ Ալո։ Հերենը։ Լսի քեզ ինչ ենք ասում։ Եթե ուզում ես որտեղ է դրնի ողջ առողջ,
հետդ բերում ես բժիշկ, մեկ է վիտամիններով լի սուպ։ Եթե ուզում ես տղետ լինի ուրախ, հետդ բերում ես հեծանիվ։ Եթե ուզում ես անցնենք հայերենին, սեղ մեկ-մեկ։ Для русского языка нажмите 8. Հələ դու ստե խոսում։ Ալո։ Ուրեմն լսի, եթե ուզում ես տղուդ ողջ առողջ տենաս, բերում ես $1 միլիոն ու վերտալյոտ, լսար, մեկ էլ տունը հաց կա։ Չկա։ Մեկ է մի հատ է հաց կբերես հետդ։ Կլնի, պուրի կլնի։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում։ Եթե ուզում եք ես փողերի տեղ ասեմ, ուրեմն ինձ ազատ եք թողում, որ ես ազատ լինեմ ու Դուբայ պուտյովկա, որ ընկերուհուս հետ գնամ կայֆավատ լինեմ, всё։ Զունգար էլի։ Արա լավ մրսսնում ես պլաշ։ Արա, այս հեռախոսն։ Լավ, հեռախոսն է։ Հերն է էլի։ արա ինչ է։ Ալո։ Լավ։ Ասպա պուրի չկա կլնի լավաշ բերեմ։ Ասա կլնի լավաշը կլնի։ Լավաշ բերեմ։ Всё, բդո, տանջում ենք սրան, տանջի սրան։ Արա դի զզվսեց մոտներս, ասա ինչ ես անանգստանում։ Ալո։ Լավ։ Ասպա $1 միլիոն չկա կլնի, $1 միլիոն լավաշ բերեմ։ Ասա կլնի։ Կլնի։ Всё, կլնի, բայց չի լինի։ Всё, ուրեմն լավաշը բեր ուզում հերետ քեզ վեկալեր։ Всё, սպանում ենք սրան, դավայ խփի դրան։ Կրակի դավայ, կրակի է տավարին, Արա քեզ չէ, էս մյուս տավարին։ Դավայ, չոքերից խփի։ Չէ, սպասի։ Չոքեր ինչ են արա խելոք նստած են եղել։ Ինչ անում է ինքն է անում։ Արի իրան խփեմ։ Դավայ։ Խփել եմ։ Всё, պրծանք ես կացինից։ Լավ ես գնացի։ Ես 40 տարվա ընթացքում առաջին անգամ ծաղկել եմ մեր ծիրանի ծառը։ Այդ հոտելն։ Շեֆ դու քայլում ես։ Այդպես բխի չէր քայլում ես 40 տարի։ Դե առիթ չէր էլ այսքան վաղ։ Այսօր այսքանը կհանդիպենք հաջորդ շաբաթ շանթի եթերում։ Շնորհակալություն։